Տիգրանն է, 12 տարեկան։ Սիրում է օգնել բոլորին և նոր ընկերներ է փնտրում։ Մի րոպե, ապեր։ Էս ո՞ւր։ Սա Խաչիկն է, 11 տարեկան։ Չարբախում հայտնի որպես Չոռնի Խչո։ Նա շրջապատում հարգված և ճշտի կողմնակից տղա է։ Ճամբար է մեկը։ Դու չգիտե՞ս էս ճամբար գալուց պտի իմ փորձություններն ասես։ Ինչ փորձություն, ասա կարվծվի։ Լավ, բա չի, դու անցար։ Բարև։ Ողջույն, կարմիր ուսապարկով իմ երիտասարդ տղա, ով եկել է մեր ճամբար։ Անահիտն է, 14 տարեկան։ Նրա ամենամոտիկ ընկերները գրքերն են։ Սիրում է բացառապես շփվել Թումանյանի, Դեմիրճյանի, Սևակի հետ։ Ծաղկունյաց լեռներից բխող ո՞ր քամիներն են քեզ բերել այստեղ։ Ինչ կար այստեղ չհասկանալու։ Ինչ գործ ունես այստեղ։ Ես եկել եմ այս ճամբար, որպեսզի հանգստանամ և նոր ընկերներ ձեռք բերեմ։ Իսկ դու գիտե՞ս, որ մեր ճամբարում պետք է անպայման փորձություններ անցնես։ Հա, գիտեմ, արդեն մի փորձություն անցել եմ։ Շատ լավ, իսկ հիմա ժամանակն է, որ իմ փորձությունը անցնես։ Ես հիմա կասեմ քեզ քառատող և դու պետք է շարունակես դա, լավ։ Թմբկաբերդի առումը։ Հեյ, պարոններ, ականջ առեք, թափառական աշուղին։ Դե շարունակի։ Սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուշ արեք իմ խաղին։ Հիանալի է, դու անցար իմ փորձությունը։ Մաղթում եմ քեզ հաջողություն, բարի երիտասարդ։ Բարև։ Իմ անունը Տիգրան է։ Ես եկել եմ Երևանից ձեր ճամբար։ Իսկ քո անունը ի՞նչ է։ Սա Արեգն է։ Քանի որ նա երբեք չի խոսում, մենք նրա մասին ոչինչ չգիտենք։ Դե, բացի անունից, էլի։ Ինձ ասել են, որ ձեր ճամբարում ես պետք է փորձություններ անցնեմ։ 20 րոպե նստիր ինձ հետ լռության մեջ։ Լավ։ Վերջ, ժամանակը վերջացավ։ Անցա փորձությունը։ Դու անցար փորձությունը։ Հուֆ, վերջապես կարող եմ գնալ։ Հռիփսիմեն է, 14 տարեկան։ Նա տիրապետում է կյանքում ամենատարածված տաղանդին։ Ամեն ինչի մեջ կարողանում է թերություն գտնել։ Միշտ ամեն ինչից դժգոհ է և իհարկե բոլորի վրա մունաթ է գալիս։ Չհասկացա, դեմը չես կարող նայես։ Հա, վայ կներես, ես նոր եկա եմ այս ճամբարում, չէի ուզում։ Ես Տիգրանն եմ։ Չհասկացա, այս ճամբարը ով ուզում գալիս ա, ինչ ուզում անում ա։ Կներես, ես նոր եմ եկել, բայց ես ոնց հասկացա, ձեր ճամբարում ընդունված է փորձություններ անցնել։ Ես չէ երեքը անցել եմ։ Դու իմ համար փորձություն չունես։ Ա, փորձություն։ Երբ որ ասում եմ, ես նկարի վրա մուննաթ գամ, չեմ կարող։ Եթե կարողանաս ես նկարի վրա մուննաթ գաս, իմ փորձությունը արդեն անցած ես։ Այս նկարի վրա լիքը մուննաթ գալու բան կա։ Օրինակ, սարն ա ծուռ, բիսեդկա մաղալով չկա, կամ էս ինչ ջրի մեջ կանաչ ա։ Գնա ավելի նայի, ինչ вообще заборները։ Ա, անցար, անցար, գնա։ Բարև։ Привет։ Ես Տիգրանն եմ, նոր եմ եկել ձեր ճամբար։ Ես Նանուրիկն եմ։ Ինձ այստեղ որպես թիթիզ գիտեն։ Սա Նանուլիկն է, 16 տարեկան, կամ ինչպես բոլորը նրան ճանաչում են, Թիթիզը։ Թիթիզի օրվա նպատակն է cute look հավաքել և առնվազն 100 սելֆի անել։ Ես ուզում եմ մնալ այս ճամբարում հանգստանալ։ Հա, հա, ես քեզ կօգնեմ, բայց դու պիտի օգնես, որ ես իմ look-ը այսօրվա կազմեմ։ Look-ը։ Լավ, կօգնեմ։ Օրինակ սա մազերիդ հետ չի սազում։ Չէ։ Սա աչքերիդ փայլը խամրացնում է։ Լավ, բայց հիմա ի՞նչ հագնեմ։ Բայց Երբ որ սենց նայում եմ, քեզ ավելի շատ վարդագույն մայկա կսազեր։ Հա, ճիշտ ես ասում, վարդագույնին շատ ա սազում, շատ cute գույն ա։ Հենց էս, շատ լավն ա, կսազի։ Հա, շատ սիրուն ա։ Լավ, դու գնա, ես պիտի մեյքափ անեմ։ Դու անցար։ Բարև ձեզ, երեխեք ջան։ Երեխեք ջան, ճամբար շատ կարևոր մարդ ա գալու, մենք հյուրեր ենք ունենալու։ Ու լիքը գործ կա անելու, ու քամետ լիքը գործ կա, պարզ է, որ պետք է բոլորով անենք։ Դրա համար ես այդ գործերը գրել եմ ցուցակի վրա, ու էս էլ ցուցակն ա։ Գալիս եմ ձեզ, պետք է բոլորով անեք։ Դե լավ, երեխեք, եկեք սկսենք անենք, որ հասցնենք։ Ոչ, ես չեմ կարող, ես պետք է կարդամ Վարդանան գիրքը։ Արա, դե ով է խի պետք է ես դրա համար գործ անեմ։ Вообще-то ես հոգնած եմ, խի պիտի գործ անեմ։ Ես չեմ կարող, ես ընդամենը 33 հատ նկար եմ արել։ Ա դե չոռնի ջան, այդ սեղան աթոռները շատ ծանր են, առանց քեզ չենք կարող տանենք։ Հա, լավ, կանեմ։ Անահիտ ջան, առանց քեզ դու շատ խելացի ես, առանց քեզ մենք ժամանակը չենք կարողանա կառավարել։ Լավ, ինչպես ասել է ժողովրդական ասացվածքը, ժամանակը ոսկի է։ Ես քեզ կօգնեմ։ Արեգ ջան, երեք գլուխը լավ ա, չորսը ավելի, կմիանաս մեզ։ Ռիփսիմե ջան, դու մեր սխալները, եթե մենք սխալներ անենք, դու շուտ կնկատես մենք և մենք կողենք։ Միանաս մեզ։ Հա, լավ, գժվեցի, կմիանամ։ Թիթիզ ջան, դու գույները շատ լավ ես համադրում, կմիանաս մեզ։ Միայն մի պայմանով, եթե իմ հետ նկարվես։ Արի։ Երեխեք, բայց լավ անցավ։ Հա, հա։ Այ տղաս, դու խոսում ես։ Ի դեպ, Թիթիզը շատ լավ կառավարեց ժամանակը։ Հա, վայ, cute հա։ Դու էլ լավ համադրեցիր ծաղիկները։ Երևում է սաղը դե կարգին տղեկ է, կապիկ։ Արա, ինչ եք խնդում։ Ահա և վերջ, այս 5 օրերի ընթացքում մենք ձեռք բերեցինք նոր ընկերներ և օգնեցինք իրար ավելի լավը դառնալ։ Այս ճամբարը։ Ես Տիգրանն եմ։ Ես Անահիտն եմ, ինձ Թիթիզ են ասում։ Չէ։ Ես Տիգրանն եմ, նոր եմ եկել ձեր ճամբար։ Ես Թիթիզն եմ։ Ես մի բան, ես տե կջարդեմ։ Լավ, գնաց։ Закадровый կանոն։ Ընկերներ և իրար և սովորեցինք մի Ցույց տվեք ձեր տապշկեքը։ Բոլորը տապշկեքով են, այ։ Всё, պրծաք, վերջապես։ Հեսա լսել եմ, չենք դնի։